ծախին մեր հողը տվին։ Մեզի քցին այդ չոլերը այսենց։ Փախստական տվին մեզի։ Ինչ պետք է մտածենք, մեր հողը տվին։ Կարճ կոնկրետ, ես հետ եմ մտածում։ Չգիտեմ ով արեց, բայց ծախեցին։ Ցելի Արցախը ծախին։ Ո՞նց կարանք հետ չտան։ Գերեզման ենք թողել։ Ես որ հիշում եմ իմ պապայի գերեզման, ես չեմ կա։ Չգիտեմ, հույս ունեմ, որ հետ եմ գնալու։ Թե երբ, մի գուցե ես հետ չտամ, բայց իմ երեխեք հիշում են։ Չեմ կարա ասեմ։ Մնալ հնարավոր չէր այս պահին։ Չէ, ոնց մնաս։ Ստեփանակերտում են իրանք արդեն։ Ասում են, որ Ստեփանակերտում չեն, բայց Ստեփանակերտում է մեկը։ Իրանք նկարահանում են քաղաքում, գցում են Facebook բան վիդեոները, սաղ երևում ա, որ Ստեփանակերտում են։ Մենք էլ գալուց իրանք Շուշիից իջնում էին մեզ նկարելով։ Ով չի հասցրել դուրս գա, ում դուրս չեն հանել։ Իրան սպանել են դաժանաբար։ Ինչ եք կարծում, մնացողներ կլինեն, ովքեր կհավատան այդ ինտեգրացիային։ Ինձ թվում ա կլինեն, քիչ, բայց կլինեն։ Մեծերը երևի։ Էլ որ ոչ մի բան կորցնելու չունեն, երեխոցը դուրս են հանել։ Երևի կմնան, էլի կասեն, քիչ ա մնացել ապրելու, էլ ուր գնանք։ Չէ, մարդ կա, որ իր երեխու գերեզմանն ա թողել, մարդ գիտեմ երկու երեխեն զոհվել ա, ասում ա չեմ ելնի, ուր է թան։ Իմ երեխու գերեզմանը ստեղ ա, ինձ պետք չի դուրս, ոչ մի տեղ։ Որտեղ իմ երեխեն դեղել ես։ Այդ էնց մարդիկ կա, որ չեն կարա իրանց գերեզմանը թողեն ելնեն։ Կան ընտանիք, որ 4 երեխան էլ զոհվել ա։ Այո։ Ինչ եք մտածում Հայաստանում, ուր ես ապրել։ Դեռ չգիտենք հալա։ Չգիտեմ, զրոյից սկսել դժվար ա շատ։ Հատկապես ամեն անգամ տուն ենք դրել, ամեն մի կռվից հետո տուն ենք դրել։ Դժվարությունով, ես ու մամաս, պապաս էլ ա զոհվել են տարիներին։ Իմ ծննդավայրը Շուշից է, Շուշիում էինք, թողեցի եկա, գնացի Ստեփանակերտ, հիմա փախստական դարձա եկա Անկագորից, դե չգիտեմ որտեղ պիտի գնանք, ինչ պիտի անենք։ 20 թվականի նոյեմբերի 4-ին ամուսնուս եմ կորցրել, ինքը կռվի մասնակից է եղել, Եռաբուլուրում նա, հիմա Միտարիա, դեռ չեմ գնացել Եռաբուլուրը, հիմա պիտի գնամ երեխու ամուսնուս մոտը։ Շատ զոհեր ունեցանք, հիմա ինչ անենք, հույսով, հավատով, դեռ պիտի ապրենք։ Ոչ։ Պիտի ոչ։ Ոնց մտածենք, լրիվությամբ Քելբաջերից միջև տեղ գյուղը թուրքերն են։